Դարգենք Սասնա ծառերի վերջին դատավարությունը ամեն մի արցունի մեջ պատասխան։ Ինչպես մենք տեսանք վերջին դատավարության ժամանակ շատ կոնկրետ ելույթ ունեցավ Վարուժանը, այնտեղ մի քանի կետերն է բացեր թողել, բայց ընդհանրապես ներկայացրեց իրավիճակը, ներկայացրեց թե ինչ կարգավիճակով են իրենք հանձնվել։ Սա է կարևորը։ Եվ կա այդ ելույթը, մի փոքր ելույթ էլ Պավլիկից, YouTube-ում կարող եք այդ ամենը դիտել։ Ինչն է այստեղ հարցը։ Եթե Սասնա ծառերին այսօր հայ ժողովրդի 99%-ը հավանություն չի տալիս նրանց արածին կամ սատար չի կանգնում նրանց, այստեղ կա բացատրություն, և բացատրությունը վերջում կդիտարկենք, այսինքն մի քիչ հետո, այժմ դիտարկենք այս ամենը։ Պատճառը, ինչի ծնվեց Սասնա ծառերը և ինչ էր այս տղաների նպատակը։ Այս տղաների նպատակը չէր, Սասնա ծառերի նպատակը չէր իշխանությունը զավթել։ Բայց ինչ նկատեցին այս տղաները, որ 800 հեկտար մեր հողը վաճառվել է, բացի դա, որի պատճառով այդ վաճառքը տեղի ունեցել, կարծես թե հնարամիտ, բայց շատ տափակ ձևով, Նարիմանովի, Պուտինի, Ալիևի այդ կեղտոտ խաղը, որի ընթացքում մենք ունեցանք նաև 104 զոհ և 230 վիրավոր։ Այսինքն Նարիմանովը փորձում էր կոծկել, իբր դա հարցակում էր, իրենք պաշտպանվեցին և շատ լավ պաշտպանվեցին, բայց եթե այդպես է, Նարիմանովը ինչու չի նշում այդ 104 զոհերի հիշատակման օրը, և այդ օրը ընդհակառակը, երբ որ նրանց անունը տրվում է, կարող եք դիտել Նարիմանովի դեմքը, այլայլվում է այդ մարդը, կատաղում, որ եթե այս մարդիկ չլինեին 104 և 230 ծանր վիրավորները, այսինքն Ադրբեջանը կվերցներ այն, ինչը պայմանավորվել էին, և ինքը այսօր հանգիստ կլիներ, և այդ դեպքում կնշեր մեր մոտավորապես 5-600 զոհերի հիշատակը, որ զոհվեցին, բայց չկարողացան պաշտպանել հայրենիք։ Ահա ամբողջ ճշմարտությունը։ Սասնա ծառերի համար մեղադրյալ են այս երեքը, ինչպես նաև ամբողջ հայազգի համար այս երեք լրտեսները, բայց նրանք շեշտը դրել էին կառավարության գլխին, Հայաստանի գլխին, այժմ վերջին նախագահին, Սերժ Նարիմանովին, և նրանց պահանջն էր, որպեսզի Սերժ Նարիմանովը գա մեղադրյալի կամ վկայի աթոռի, և նա բացատրություն տա այդ հարցերի համար։ Ահա ամբողջ պատմությունը Սասնա ծառերի։ Այստեղ այլ ուրիշ ոչ մի նպատակ չկար, նաև այն, որ նշում են մարդիկ, հատկապես ժուրնալիստները, Սասնա ծառեր զինված խումբը։ Սասնա ծառեր զինված խումբ ընդհանրապես այդպիսի հասկացողություն չպետք է լինի և չկա։ Եթե մենք դիտարկում ենք Սասնա ծառերին, ապա մենք պետք է համակերպվենք այս նկարի հետ։ Մի երկու փչացած ավտոմատ կամ որսորդական հրացան, և այս մեքենան էր պատճառը, բացի դա ԱԱՑ գնդից որևէ մեկի հետ պայմանավորվածությունը, որ այս տղաները կարողացան մտնել ԱԱՑ գունդ։ Քանի որ ԱԱՑ գնդում մոտավորապես 130 կետերում ծառայություն չէր կատարվում այդ ժամանակ, որը պետք է կատարվեր, և այս տղաները ինչ որ մեկը այդ ամենը դիտավորյալ բաստողեր թողել, որպեսզի այս տղեկը մտնեին այնտեղ։ Այդքանը, այստեղ ուրիշ բան չկա։ Եթե մենք նրանց ասում ենք զինված խումբ, ապա պետք է ճշմարտությունն ասենք, ոչ թե զինված խումբ, պետության անփույթության պատճառով կամ դիտավորության պատճառով Սասնա ծառերը դարձան զինված խումբ, բայց զինված խումբ դառնալով հանդերձ նրանք ոչ մի կրակոտ չեն արձակել։ Այսքանը չ
Չի կարելի ամեն մի բառը նման իրադրության դեպքում պետք է չափված ձևաց օգտագործվի։ Թե չէ ամեն ինչ կորցնում է իր իմաստը, ամեն ինչ կորցնում է նա, որ մենք այսօր սասնածռերին ենք դատում, թե մենք դատում ենք սասնածռերին նրա համար, որ նրանք բացահայտում կատարեցին։ Եվ ասենք դիտարկումներին, վերցնենք այսպես, սա ասում եմ այն մարդկանց համար, որոնք ընդհանրապես չեն էլ հասկանում, որպեսզի հասկանան, սա ձեր տունն է։ Պատկերացրեք, Սերժը այդ տան գլխավոր անդամն է, հայրն է, պապն է և այլն։ Եվ Հայաստանի Հանրապետության մարդիկ ապրում են այս տանը։ Եվ նույն ժամանակ Արցախը, սա ամբողջ Հայաստան Արցախն է։ Եվ այս մարդիկ սասնածռեր են, այսինքն տան տերը, որին տեր են կարգել բոլորը, Սերժը, Ադրբեջանին վաճառել է այսքանը, մեր տարածությունից այսքանը վերցնում ենք և դնում ենք այստեղ, վաճառել է այսքանը, մեր նույն ժամանակ մեր տան անդամները զոհվել են։ Այս դեպքում այս տղաների կատարածը, որոնք դատարան էին հրավիրում կամ համատեղ քննարկության Սերժ Սարգսյանին, որը չեկավ, սա հանդիսանում է որպես հանցանք, թե ոչ։ Նորից եմ կրկնում, եթե մենք դիտարկում ենք սասնածռերին զինված խումբ, ապա այս կրաս ապրանք տեղափոխող մեքենան և մի երկու որսորդական հրացանը դա չեր դիտարկում որպես զինված հանցախումբ, ինչպես նշում եք բոլորը, և հատկապես ժուրնալիստներն ու ՀԿԿ-ականները։ Սասնածռերը նրանք իրենց կյանքի գնովներ են խուժել այդտեղ, նոր վերցրել զենք, որը չեն օգտագործել, հրավիրել հավասար պայմաններում Սերժ Սարգսյանին հանդիպման, որպեսզի պարզեն ապրիլյան պատերազմի ժամանակ տեղի ունեցածը։ Այսինքն ինձ թվում է այսքանը հասկացակ, սա եթե մեր հողակտորներ նա տվեց Ադրբեջանին, միևնույն ժամանակ այդքան զոհերը, ապա սասնածռերը որպես այդ ընտանիքի անդամ իրավունք ունեին պահանջելու Սերժ Նարիմանովից, որ արի կամ միասին քննարկենք ինչու ես այդպես արել, ինչու ենք 80-ական թվականների զենքով կռվել, կամ գնանք դատարան միասին, դու որպես ՎԿ-ն, մենք որպես հանցագործ կամ հակառակը, գնանք դատարանում իրավական կարգով այս ամենը պարզենք։ Այժմ վերցնենք սասնածռերի հիմնավորումը։ Սասնածռերը հիմնավորում են, որ 800 հեկտար Սերժ Նարիմանովը հանձնել է դավադրաբար, որի պատճառով ունեցել ենք 104 զոհ և 200 վիրավոր։ Հայկական զորքը կռվել է 80-ական թվականների զենքերով, կարելի ասել, եթե մենք ասում ենք 80-ական թվականների, մինչև նույնիսկ 56 թվականի զենքը հայկական բանակում։ Սեֆիլյանի պահանջի մերժում, այսինքն Սեֆիլյանը պահանջում էր զորք հավաքի պարտիզան տղաներից, որպեսի 800 հեկտարը հետ վերցնի։ Նարիմանովը այստեղ ասում էր հետագա զոհեր չեմ ուզում որ լինել, քանի որ հակահարցակման դեպքում մենք ավելի մեծ զոհեր կունենանք։ Այստեղ կեղծիքը նաև դեկետում կայանում է նրանում, որ Նարիմանովը լավ գիտեր, որ այս տղաները եթե գնային ազատագրեին այս հողը, որը համոզված է, որ կազատագրեին այս 800 հեկտարը, որից հետո հետ էին վերադառնալու Նարիմանովի հարցերը լուծելու։ Դրա համար Նարիմանովը նույնիսկ եթե Արցախի կեսը վերցնեին, հայ զորքին չէր զինելու, մինչև ինքը չփախչեր Հայաստանից։ Նոր զենքի չգնում, սամանի վիճակի չբարելավում, ապրիլյան պատերազմից հետո ոչինչ չկատարվեց, եթե դուք այժմ կշեշտեք 200 միլիոն վարկը, ապա ես կարող եմ տվյալներ բերել, նույնիսկ դուք տվյալներ ունեք, որ 7 միլիարդ արտաքին պարտքի դեպքում, ապա 200 միլիոն չէր կարող գնալ,
որպեսզի Ռուսաստանից պարտ չվերցնենք, այլ անմիջապես գնենք այդ ամենը վարկի ձևով։ Սամանի այն մասը, նետրալ մասը, որը նախորոք ականաձեռնվել էր եւ ֆիլմը ցուցադրելուց երևում է, որ ոչ մի ադրբեջանցի եւ ոչ մի ադրբեջանական մեքենա այդ ականների վրա չի պայթել։ Այսինքն սա դավադրություն է, հետախուզությունը չի աշխատել, կամ հետախուզությունը ունեցել է հրահանգ, որբիսի ադրբեջանցի կարողանան գրավել ոչ թե 800 ավելի մեծ տարածություն։ Եվ ֆիլմը ժիրիկի թողարկած, որ ադրբեջանի զորքը ներ է խուժում, հայ զինվորները միայն դիտակետերից հաշվում են, թե որքան մարդ է գալիս, դիմում են, որ ադրբեջանցի այսքան մարդ անցել է սահմանը և լրություն է մեր հակառակ կողմից, նույնիսկ գլխավոր շտաբից։ Այստեղ ինչ է կատարվել, այստեղ կատարվել է հետևյալը, փաստեր, զոհեր 103, բայց Սասնա ծռերի զոհերը 3, որից միայն մեկն է հնարավոր, որ Սասնա ծռերն է, մնացածը Նարիմանովյան բանդան, համեմատություն են կատարում։ Վնասը Նարիմանովյան ամբողջ Լևոնական բանդան Հայաստանից գողացել է 108 միլիարդ ԱՄՆ դոլար, Սասնա ծռերի այդ մի քանի մեքենաները, եթե ամբողջը հաշվենք, 20,000 դոլարի հարց է, ոչ ավելի։ Հայրենիքի վաճառք է տեղի ունեցել և անմեղ զոհեր։ Աղետի պատասխանատուների չբացահայտում, Նարիմանովը չկատարեց, թե հակահետախուզությունն է, գլխավոր շտաբն է, քանի որ մեքենաներ չէին աշխատել, բենզին չկար, սալյարկա և այլն, և ոչ ոք չպատժվեց, բացի Սերյան Օհանյանից, որը ազատվեց աշխատանքից։ Բայց այստեղ գլխավոր պատասխանատուն գերագույն շտաբն էր և հակահետախուզությունը, որի մասին ոչ մի այլևս լուր չեղավ, նույնիսկ Նարիմանովը նրանց խրախուսեց և թողում էր ավելի արագ հափշտակեն բանակին տրվող օգուտները և ավելի արագ հարստանան։ Զինված ուժերի ունեցվածքի յուրացում ապրիլյան պատերազմից հետո ավելի գազանաբար կատարվեց, նոր զենքի իրական չգնում տեղի ունեցավ։ Եթե մենք հաշվում ենք իրականությունը, Սասնա ծռերի կատարած ամբողջ վնասը հայ ժողովրդին, ապա 3 զոհ է տեղի ունեցել, որից միայն մեկն է հնարավոր Սասնա ծռերի, մի գուցե հենց առաջի զոհին էլ են Նարիմանովյան բանդան զոհել, և 2 մեքենաների այրում։ Իսկ եթե մենք իրականությանը դիտում ենք Նարիմանովյան բանդայի հայրենադավության դեմ, ապա հայրենիքի վաճարկ 800 հեկտարը դա հայրենիքի վաճարկ է։ Հանցագործության կոչքում, բացի Սերյան Օհանյանը, սա էլ է փաստ, 104 զոհ, 130 ծանր վիրավոր, 800 հեկտար, բոլորը փաստ է։ Հակագրոհ տեղի չունեցավ, սա էլ է փաստ, կամ Մոսկվան Նարիմանովին թույլ չտվեց, կամ Նարիմանովը վախեցավ, որ հետագայում գան իրենց համասուդան են։ 108 միլիարդ դոլարի մսխում, 200 միլիոնի վարկ իբր զենք են գնում, բայց այդ զենքերը դրանք այն զենքերը չէ, որ այսօր 10 միլիարդ Ադրբեջանի ունեցած զինվորական զինվածությանը մենք կարող ենք դիմակայել։ Այս ամենը խափեություն է և էկետը 7 միլիարդ արտաքին պարտ։ Եթե 7 միլիարդ արտաքին մենք պարտ ունենք, գոնե այստեղ 1-2 միլիարդը պետք է գնար միայն հայրենիքը պաշտպանելու համար, ոչ թե ոստիկանությանը և կոռումպացված ՀԿ-ականներին մեքենաներ և այլն տրամադրելու վրա։ Այսինքն, եթե մենք համեմատում ենք իրականությունը, Սասնա ծռերինը, այս փոքրիկ քառակուսին, ուղանկյունը, իսկ իրենց կատարած այս մեծ ուղանկյունը, ապա այս դեպքում Սասնա ծռերը հանդիսանում են մեղադրյալ, թե Սասնա ծռերը պետք է հանդիսանային միայն այս դատավարության համար որպես վկաներ։ Եվ Սասնա ծռերը բազմաթիվ անգամ պահանջել են,
Եվ այստեղ մի բան նույնպես Սասնա ծառերից իշքան քանակը հիշում եմ 7-8 շատ ծանր վիրավորանք են ստացել որից Պավլիկը եւ իր տղան հակատանկային զենքով որը իրավունք չուներ Նարիմանովյան բանդան քանի որ ըստ ՄԱԿ-ի եւ ըստ համաշխարհային բոլոր օրենքների մարդուն վնասազերծում են միայն մարդուն համարժեք զենքով ոչ թե տանկի հակահարված հասցնող ադրբեջանական այդ զենքով այստեղ նույնպես մեղադրյալը հանդիսանում է Նարիմանովյան բանդան եթե եւ մենք հաշվում ենք 7-8 ծանր վիրավորանք ստացածներին այդ մեկ զոհի հետ ապա այստեղ ոչինչ չկա բայց թեկուզ ինչպես ասել է Վարոժանը թեկուզ զոհ է տեղի ունեցել դա բնական երևույթ է եւ մենք դրա հետ պետք է հաշտվենք իսկ այն երկու զոհերը որը հնարավոր չէ Սասնա ծառերը դրած կատարեին ապա մենք պետք է դա քննարկենք եւ գտնենք իրական մեղավորներին եւ այստեղ միայն այս սխեման է աշխատում Սասնա ծառերը տեսան որ դավադրություն է երկրում եւ սիրելի հայ ժողովուրդ Եթե Սասնա ծռերի նկատմամբ որ զենք են վերցրել մի քանիսը բարոյականության կամ սխալ քայլեր եւ այլն այդ տեսակետից եք դիտարկում եւ այս քանի օրը դատարանի շենքը չեր շրջապատված մոտավորապես 100,000 մարդով, ապա ես ձեզ ասեմ այսքանը միայն։ Հենց ձեր երեխաներին, հենց ձեր ընտանիքներին են այս երեք սրիկաները 30 տարի բռնաբարել, ձեզնից խլել ձեր ունեցվածքը, ձեզնից խլել ձեր 30 տարիները։ Եթե այս մարդիկ, որոնք կանգնել են այս երեք լրտեսների ճանապարհին, ապա նրանք ինչպիսի քայլեր կատարած լինեին, նրանց բոլոր քայլերը պետք է դուք ոգևորեիք։ Բայց դա չէ այստեղ հարցը, ես չեմ ուզում, որ որպիսի մենք Սասնա ծռերին գովաբանենք, կամ իրականությանը այլ աչքերով նայենք, Սասնա ծռերի արածը համաշխարհային բոլոր օրենքներով մինչև նույնիսկ հանձնվելու պահը օրինական երևույթ է։ Եվ այսօր ես ձեզ հայ ժողովրդիդ եմ դիմում, իսկ սրանց կատարածը, եթե Սասնա ծռերը դուրս չգային, որից հետո ընդհանրապես Նիկոլի հեղափոխություն նույնպես տեղի չեր ունենա, Եվ այդ ժամանակ Ադրբեջանը հարցակվեր ոչ թե ապրիլին, այլ 2018 թվականին 10 միլիարդ իր զենքով, իսկ Հայաստանը ունենար միայն այդ մի քանի Կալաշնիկով ավտոմատները եւ երկու ժամից արդեն կապիտուլյացիա է ենթարկվել։ Այդ դեպքում ինչ պետք է ասեիք։ Դրա համար իրականությունը դիտեք բաց աչքերով եւ մի փորձեք Բարի քերու կամ բարի կնոջ տպավորություն թողնել, որ զենք են վերցրել։ Եթե հակառակորդը տանկով է եւ դու վերցնում ես միայն կալաշնիկով, դու զենք չես վերցրել։ Դու նորից ինքնապաշտպանվում ես։ Նրանք պաշտպանել են մեր հայրենիքը եւ բացահայտել լրտեսությունը։ Այստեղ լրտեսությամբ բացահայտում է դրա համար գլխավոր դատախազը Սասնա ծռերի հիմնական պահանջը որ բերեք Սերժ Նարիմանովին դատարան եւ մենք ապացուցենք որ նա հանցագործ է մենք հանցագործ չենք այդ ամենը լռվում է միայն Սասնա ծռերին որբիսի ժամանակավորապես բաց թողնեին եւ նրանք նորից մասնակցեին դատին որպես մեղադրյալ սա արդեն տրագոկոմեդիայի եւ հայ ժողովրդի ոչ միայն լեկտիության այլ բարոյազրկության վերջին աստիճանն է որովհետև սողալով ապրելը եւ ընդունել որ սա բարոյականություն է սա ոչ եւ եվրոպան է դա ընդունում թեքել եմ եվրոպայի վրա ռուսաստանի եւ ամբողջ աշխարհի վրա ճշմարտությունը դա միակն է եւ այս մարդիկ ինչ-ինչ ճանապարհով ես այդ ճանապարհները չեմ ասում եթե հասել են այնտեղ եւ որպես զինվորական գերիներ հանձնվել, ապա ժողովուրդը պարտավոր էր ոչ թե այս մարդկանց ազատելու, այլ ժողովուրդը պարտավոր էր 200-300 000 նույնիսկ 10 միլիոն հայ ժողովուրդը կանգներ ասեր այս մարդկանց
կատարածը ճիշտ է, թե սխալ է, եթե դուք այդպես եք հասկանում, ապա մենք պահանջում ենք նրանց պահանջը, բերեք Սերժ Նարիմանովին և զինվորական և ում նրանք պահանջում են, թող նրանք ֆիլմերով, փաստերով ապացուցեն, որ դրանք լրտեսներ են և հայրենիք են վաճառել. Ահա ամբողջ հարցը, որը դուք շրջանցում եք և ճաղերի հետում հայտնված այս տղաները իրավունք չեն ստանում իրենց իրական պահանջը արտահայտել կամ իրենց իրական պահանջը մերժում է և տեղ չի հասնում։ Եվ սրանով սա նույնն է, ինչ որ հայերը մինչ օրս Աբդուլ Համիդին կամ Թայլյաթին մտածեիք, եթե գնդակահարված չլինեին, նրանք են, թե նրանք չեն, կատարել են, թե չեն կատարել, միայն խորոված ուտելով և կենասներ ասելով չի այս ժողովուրդ։ Հասկացեք ճշմարտությունը և ճշմարտությանը դիտեք բաց աչքերով։ Հայրենիքի վաճառքը, այսինքն դա նույնն է, որ տունդ մարդ մտել է, թողել ես տունդ մտնի և նրան հնարավորություն ես տվել, և նա տանը եղածը գողացել է, ինչպես Սերժիկ Նարիմանովը, բացի դա տանը ցյուները քանդել է, և դու այսօր մտածում ես, որ տղատ դրան փորձել է ծեծի, և դրա համար տղատ մեղավոր է, թե չէ, հասկացիր, և անհարմար է հայ ժողովուրդ, որ այսօր անմիջապես չի կատարվում նա, որ Նարիմանովը հայտնվի հարցաքննության հենց դատարանի շենքում, այսքան։